Պարոն Չողինյան, Հայաստանում իրողություններ են փոխվել մինչև մարտի 31-ը, մարտի 31-ից մինչև ապրիլ 13-ը հանրային հեռուստաընկերությունը չի լուսաբանել Նիկոլ Փաշինյանի քայլ արշավը։ Մենք կարող ենք YouTube-ով մտնել նաև բոլոր հաղորդումները ձեր բոլոր և ցերեկային և երեկոյան։ Դրանից հետո սակայն կտրուկ փոխվել է դիրքորոշումը և սկսած ապրիլի 23-ից ակտիվորեն լուսաբանում եք Նիկոլ Փաշինյանի գործունեությունը և այլն։ Լրատվական բլոգում կասեք, դուք ոնց եք պատկերացնում ձեր հետագա գործունեությունը շարունակել, երբ Հայաստանում գլոբալ իրողություններ են փոխվել։ Ինչու՞ չի լուսաբանվել Նիկոլ Փաշինյանի քայլ արշավը։ Դուք հետևում եք հիմա լրատվական բլոգը, ինքը գործում է և աշխատում է։ Ես լուսաբանվում է, դուք նախկինում մարտի 31-ից ամեն օրինակ լրատվական տնօրենը ինձ հետ զրույցում այդ օրերին ասաց, որ հանրությանը չի հետաքրքրում Նիկոլ Փաշինյանի քայլը շարժումը, բայց ինչպես է հմեկում որոշվում, որ այդ ընթացքում այդ օրերին հետաքրքրում էր Սերժ Սարգսյանի մտքով դեպի տուն ֆիլմը հանրության, իսկ Նիկոլ Փաշինյանը Ես չեմ կարող մեկնաբանել ինչա ձեզ ասել լրատվականի ղեկավարը։ Դա հրապարակվել է հայկական ժամանակում իր ասածը։ Շատ լավ, հանրային հեռուստատեսությունը ինքը լրատվական մասով անում է իր գործունեությունը և լրատվական բլոկը զբաղում է իր պարտականությունով։ Եթե կոնկրետ ժամանակահատվածներում ինքը իր հնարավորությամբ իրականացնում է իր գործունեությունը։ Պարոն Ջաղինյան, դուք ընդունում եք, որ հանրային հեռուստաընկերությունը տարիներ ի վեր այդ մեղադրանքը միշտ հնչում է։ Հանրության հարկերի հաշվին թաքցրել է հանրությունից ճշմարտությունը հանրության կյանքում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Լրատվական առումով բլոկադա է ստեղծել։ Հանրայինը ստացել է հարկեր մեզանից, որպեսզի մեզ տա օբյեկտիվ ճշգրիտ և համակոմանի լուսաբանում լրատվություն, բայց չի եղել։ Տվել է օրինակ, չգիտեմ, պաշտոնական բլիս։ Հանրային հեռուստաընկերությունը, ահ ուզում եմ մեկ անգամ էլ ավելացնեմ, որ ունի 700 աշխատակից, այսինքն 700 աշխատակիցները եւս հարկատուններ են եւ իմիջիայլոց իրենք եւս հարկ են վճարում։ Երկրորդ, ինչ վերաբերվում է հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայության հետ կապված բոլոր խնդիրներին, իհարկե հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը բազմաթիվ խնդիրներ ունի։ Իհարկե դուք հարցնում եք հարցը ինձ եւ պարոն Ջաղինյանին, հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը ղեկավել է հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայության ղեկավարը եւ հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայության ղեկավարը որոշել է յուրաքանչյուր տարի, ամեն տարի ով որ եղել է ղեկավարը, որոշել է հանրային հեռուստաընկերության լրատվական ծառայության քաղաքականությունը։ Դուք ասում եք, չէ՞, որ շատ բան է փոխվել մեր իրականության մեջ։ Այո, շատ բան է փոխվել։ Ես շարունակում եմ պատասխանը։ Դուք իրավացի եք։ Տեսեք, նախ ես մարտի 1-ի ժամանակ չեմ աշխատել հանրային հեռուստաընկերությունը պարոն Ջաղինյան եւ հիմա աշխատում ենք այսօր։ Դուք իրավացի եք շատ հարցերում։ Ուզում եմ, որ ձեզ ասեմ հետեւյալը։ Նախ դեռ մինչև քայլ արշավը հանրային հեռուստաընկերությունը ուներ քաղաքական մի պլատֆորմ, որը կոչվում էր Եռանկյունի։ Առաջին անգամ պարոն Փաշինյանը այդտեղ եղել է եթերում և ամենայն մանրամասներով քննադատել բոլոր իշխանությունների, սկսած նախագահից։ Եվ այդ ամենը գնացել է եթեր առանց որևէ վարկյան մոնտաժվելու։ Ես համբերատար, ես պատասխանում եմ, չէ, ես բացարձակապես, ոչ միայն ես ձեզանից չեմ ակնկալում շնորհակալություն 5 տարիների այն աշխատանքի համար, որ հանրային հեռուստաընկերությունը իր ուժերով իրականացրել է, բնականաբար դա մեր գործառույթն է, այնպես էլ ես կարծում եմ, որ որևէ մեկը պիտի ձեզ չասի շնորհակալություն նրա համար, որ դուք հիմա թույլ չեք տալիս, որ ես պատասխանեմ։ Տեսեք, դուք իրավացի եք։ Եռանկյունի հաղորդման ժամանակ իդեպ ոչ միայն պարոն Փաշինյանն եղել, բոլոր քաղաքական գործիչները, այդ թվում Արամ Մանուկյանը, Լևոն Զուրյանը, բոլորը, շատ մարդիկ, որևէ անգամ այդ հաղորդումը չի մոնտաժվել։ Սա որպես քաղաքական բլոկի մի հաղորդում։ Երկրորդը, մեր այն պլատֆորմներում, որտեղ որ հնարավոր է, որ մարդիկ խոսեն իրենց կյանքի և ամեն ինչի գործունեության մասին, հավատացեք, այդ տեղել են եղել և պարոն Փաշինյանը և մյուսները։ Ինչ վերաբերում է լրատվական ծառայության, հանրային հեռուստաընկերության տնօրենը և խորհրդի նախագահան երբևէ լրատվական ծառայության ղեկավարին չեն թելադրել իրենք ինչ անեն։ Դուք ինձ հարցնում եք, չեք միջամտել, ոչ, որովհետև իմ գործառույթի մեջ դա չի եղել և իմ գործառույթի մեջ որպես վարչարար, որպես մարդ, որ պետք է հանրային հեռուստաընկերության
հանրության վարչական հատվածը կառավարի, ես դա իրականացրել եմ։ Ինչ վերաբերում է լրատվականին, դուք ասացիք, այո, շատ փոփոխություններ են հիմա տեղի ունեցել։ Լրատվական ծառայությունը հիմա ամբողջությամբ լուսաբանում է, չէ՞, մեր ղեկավարությունը։ Ներողություն, ներողություն։ Նիկոլ Փաշինյանը։ Այնքան կուզեմ, որ դուք դա հարցնեք մեր լրատվական ծառայության ղեկավարին։ Խնդրում եմ, ես ձեզ ուզում եմ ասել, չէ՞ որ ներողություն, ձեր չի հետաքրել, ձեր ղեկավարած հիմնարկի մի բաժնի ղեկավարը ցույց է տալիս բաներ, որոնք քննադատվում են հանրության կողմից։ Հիմա եթե էրոտիկ ֆիլմ ցույց տալ լուրերի ընթացքում, դա նորմալ է համարվում։ Էրոտիկ ֆիլմ ցույց տալու գործառույթը հանրային հերոստանգերության եւ կամ հոլովակը, դա պատկանել է հանրային հերոստանգերության տնօրենի գործառույթին, ես դա ցույց չեմ տալ։ Հիմա ես ուզում եմ ձեզ ասել հետեւալը։ Դուք ուզում եք կտրվել այն իրականությունից եւ կտրվել այս իրականությունից։ Հայլուրի իրականությունից հրաշալի է, դուք արդեն կտրվել եք, սիրելիս, դուք այսօր կտրվել եք հայլուրի իրականությունից, ինչպես ասում եք, հայլուր չի։ Ես երբ որ ընդունվել եմ աշխատանքի, դրանից հետո դա եղել է առաջին ալիք, հիմա օրակարգ է որպես այդպիսին։ Դուք իրավացի եք, ներեղություն։ Հիմա ուզում եմ ձեզ ասել մի բան, տեսեք, այսօր երբ որ օրակարգը լուսաբանում է, չէ՞ որ այսօր լուսաբանում են մեր իշխանություններին, ամբողջը, այսինքն սիրելիս, այսօր իշխանություններին է, չէ՞, լուսաբանում, չի լուսաբանում։ Հիմա տեսեք, պարոն Աշոտյանը ինչ բարկություն արտահայտեց, երբ որ մենք հիմա եկեք կողմնորոշվենք, ինչ անենք, մենք լուսաբանենք իշխանություններին, թե ոչ։ Դուք մի ծառայեք իշխանությանը, դուք ծառայեք հանրության հանրային իրադարձություններին։ Հրաշալի է, ես ձեզ ուզում եմ ասել մի հարցում շնորհակալություն եւ իրավամբ։ Ես իրոք որպես վարչարար, ես իրոք վարչարար եմ, այսինքն շատ ստեղծագործական հարցերում էլ կա ստեղծագործական խորհուրդ եւ այլը, դուք պիտի հասկանաք հերոստատեսության գործադիր տնօրենի ֆունկցիան, դա ստեղծագործական շատ հարցերում զբաղվել է, չէ՞, դա լրատվությամբ զբաղվել է, չէ՞, այլ ընկերության գործունեությունը կատարյալ ապահովել է, աշխատակիցների հավասար պայմաններ ապահովել է, ֆինանսական բոլոր հոսքերը ճիշտ կառավարել է եւ այլն եւ այլն։ Հավատացնում եմ ձեզ, ես իմ գործառույթները այդ առումով արել եմ հրաշալի։ Հիմա դուք առաջադրեցիք եւ ես ձեզ շատ շնորհակալ եմ մի հարցում, որ դուք հիմա նոր մոտեցում եք ի հայտ բերել։ Հուսամ այս ամենը բոլորս ենք լսում, նաեւ մեր խորհրդի նախագահն, որը եւս իմիջայլուց կկիսում է այս կարծիքը, մենք կփորձենք լրատվական ծրագրի հետ կապված մեր բոլոր դիտարկումները եւ տարբերությունները իրականացնել արժանվույնս։ Չէ՞ որ դուք հենց նոր ասացիք, ամեն ինչ փոխվել է։ Ինչու դուք ուզում եք, որ փոփոխությունները իրական… Ես աշխատում եմ 4.5 տարի հանրային հերոստանգերություն։ Դե դեպքում 4.5 տարի։ Եվ ուզում եմ ասել, եթե մեր իրականությունում մեր իշխանությունները այսօր արձանագրում են, որ յուրաքանչյուր փոփոխություն պիտի գնա միտված լինի դրականին եւ ոչ թե թշնամանքի եւ այլն, սիրելիները, շատ շնորհակալ եմ, թույլ կտեք հիմա մենք փորձենք այդ իրականացնել։ Ո՞վ է խանգարում այս ժամանակ։ Բաղանը 26-ից ցուցում եղել է։ Ինձ որպես Մարգարիտա Գրիգորյան երբեք ոչ։ Լրատվական ղեկավար։ Չեմ կարող պատասխանել լրատվական ծառայության։ Ես մինչև հերարձակվելը բաղանը 26-ից։ Ես սիրելիս, հանրային հերոստանգերության տնօրենն եմ եւ ոչ թե լրատվական ծառայության ղեկավարը։ Ես չեմ կարծում, որ դա անցել են։ Ինձ բաղրեմ 26-ից որևէ անգամ հանձնարարականներ չեն եղել։ Նախ այն ձեր աշխատակիցների, հիմնականում լրատվական բաժնի աշխատակիցների այն կարծիքները մասնավոր զրույցներում նրանք ասում են, որ շատ լավ է, արդեն Բաղրամյան 26-ից որևէ ցուցում չունենք եւ ազատ աշխատում ենք։ Դե գուցե իրենց էլ պետք է հարցնել եւ իրենցից այդ հարցի պատասխանը ստանալ, եթե այլ հարցեր չկան լրատվականով, ես պատասխանեցեմ։ Ես ներողություն կխնդրեմ, ես քաղաքական գործից չեմ, իմ կարծիքը այդ առումով չեմ ուզում ասել։ Ինչ վերաբերում է լուսաբանումներին, ես տեսնում եմ, որ մեր եթերում դրանք լուսաբանվում են։ Լուսաբանվել է։ Ներողությունները փոխվել, հին համակարգը հեռանում է, մարդիկ են հեռանում, ինչու է հանրային ղեկավարությունը շարունակում մնա։ Որովհետև կարծում եմ, որ հանրային ղեկավարությունը չի արել որևէ անամոթ, որևէ վատ, որևէ սխալ գործողություն։ Ես կարծում եմ, որ ես 5 տարի ազնիվ աշխատել եմ եւ կարծում եմ իմ ղեկավարը եւս, ես կարծում եմ, որ մենք չափազանց շատ բաներ ենք փոխել, կներ եք, էլի ասենց հենվում եմ, ուղակի դեմ չեք, չէ՞։ Չափազանց շատ կարևոր բաներ, գործառույթներ ենք մենք իրականացրել։ Շատ եմ ուզում խնդրեմ ձեզ բոլորդ այսօր ներողություն, անվստահություն, իսկ դուք ինչ գիտեք իմ գործողությունները, որպեսզի ինձ հրաշալի։ Ինչ եղավ այդ դեպքում, ես լավ չհասկացա այստեղ։ Նոր
Բայց հիմա այս հարցին պատասխանեմ, երկրորդը անցնեմ այդ հարցին։ Ես կարծում եմ, որ մենք այնպես ենք աշխատել, որ կարող ենք շարունակել մեր գործունեությունը, եւ ես խնդրում եմ, որ դուք այսօր նայեք հանրային հեռուստաընկերությունում, ես մտածեցի, որ դա վաղուց էր պետք անել, իրավացի օրեն վաղուց էր պետք անել։ Մենք պատրաստել ենք մի փոքրիկ հոլովակ, որը շատ փոքրիկ, որտեղ որ ցույց է տալիս 4 տարի հանրային հեռուստաընկերությունը ինչ գործունեություն է ծավալել։ Գիտեք, երբևէ չի կարելի ասել, նախորդը լավ է եղել, հաջորդը վատն է, եւ այլ եւ այլ, պետք է յուրաքանչյուր ոք արդյունք ունենա եւ իր գործը ցույց տա, արդյունք ունենա։ Հանրային հեռուստաընկերության արդյունքը հետեւյալն է. 14 թվականին անալոգային հեռուստաընկերություն ունենալով ոչ մի HD կամերա, այսօր հանրային հեռուստաընկերությունը ունի հրաշալի HD անալոգային հեռուստաընկերություն եւ ներողություն։ Ապրիլյան պատերազմին, երբ որ մենք բոլորս միասին ենք, հանրային հեռուստաընկերությունը միակն էր, որ Euronews-ին, CNN-ին, BBC-ին, բոլոր հեռուստաընկերությունների համար ապահովում էր իր տեխնիկայով, իր աշխատակազմով ամբողջ ուղիղ հեռարձակումը։ Ես ձեզ հասկանում, չեք ուզում ընդունել այն լավը, որ կա։ Դուք չեք ուզում ընդունել այն, ինչ որ տեղի ունեցել։ Դուք չեք ուզում ընդունել, որ հանրային հեռուստաընկերությունը ներեգություն։ Եկեք դուրս գանք փողոց, չէ՞ որ հանրային հեռուստաընկեր այդ փողոցի մարդիկ, ովքեր որ ձեր հետ հիմա պիտի խոսեն, չգիտեն, որ հանրային հեռուստաընկերությունը ունի արխիվի հրաշալի ծրագիր, 1.3 միլիոն դոլարի մենք ենք իրականացրել այդ ծրագիրը, որ պահի, ես ձեզ լրատվականով արդեն պատասխանեցի։ Պատասխանում ձեզ երկու միլիոն։ Ոչ մեկի չի հետ ակնում, երբ որ քաղաքացին միացնում է հեռուստացույցը եւ տեսնում է, որ մի վարկյան ներողություն, այստեղ կարող եմ ստոպ ասել։ Քաղաքացին միացնում է հեռուստացույցը եւ տեսնում է հավատի խորհրդավորուղին, որը պատմում է եւ երեխաներին ներկայացնում է կրոնի պատմությունը։ Մեր մեծերի, Թումանյանի, Չարենցի, Իսահակյանի, բոլորի մասին, բոլոր հաղորդումները, ես ձեզ թվարկում եմ այդ հաղորդումները որևէ կոռուպցիոն մեխանիզմների բացահայտման, գիտեք, ես որևէ անարդարության եւ տնտեսական չարաշահումների մասին չի եղել։ Դատական որևէ, ես դատավոր չեմ եւ չեմ ուզում որևէ մեկին դատել։ Պատասխանեմ ձեր 2 միլիարդի հարցին եւս ու գնամ, եթե թույլ կտաք, որտեղ ինձ հանրայինում սպասում են, թույլ տվեք մարդը 3 ժամ հարցա տվելին։ Մի բան հարցնեմ դներ եկի։ Կարող եք ասել, ես որպես լրագրող Ազատ Մամուլի, ինչու կարող եմ ես թույլ տալ քննադատել Սերժ Սարգսյանին եւ իշխանություններին, այդ թվում այսօրվա իշխանություններին, իսկ հանրային հեռուստատեսությունը, որ ավելի ազատ պետք է լինի ամբողջ հանրության։ Իսկ չէ որ դուք ասում եք, որ դա Ազատ Մամուլ է, այսինքն եթե դուք քննա իհարկե, եթե դուք գնահատում եք, որ պիտի իրեն քննադատեք, եթե մեկ ուրիշը գնահատում է, որ չի պիտի քննադատի, եթե մեկ ուրիշը չի տեսնում, ուրեմն Ազատ Մամուլ չէ։ Բայց դուք տարիներ շարունակ չեք տեսել, տարիներ շարունակ այլ լրատվամիջոցներ տեսել են, քննադատել են, դուք ոչինչ չեք տեսել։ Ես եւս մեկ անգամ պատասխանում եմ ու այս հարցին էլ չեմ հանդրադառնա։ Բոլորին շատ հարգելով եւ ձեր բոլոր հարցերին խորապես հարգանքով վերաբերելով, կրկնում եմ հետեւյալը։ Ես լրատվական ծառայության մասով պատասխանատվություն չեմ կրում եւ չեմ պատասխանում այդ հարցերին։ Այս պահից սկսած հանրային հեռուստաընկերությունը իր քաղաքականությունը դուք գիտեք, տեսնում եք ինչպիսին է եւ դուք տեսնում եք այն ինչ կերպ է ի հայտ գալիս եւ հանդես գալիս։ Ինչ վերաբերվում է այլ հարցերին, 2 միլիարդի չնայած բոլորին նրան, ես մի բան խնդրեմ, էլի ժողովուրդ, բոլորս հայ մարդիկ ենք, չէ՞։ Հիմա չէ, հայ ենք, չէ՞, բոլորս, ոնց որ նորմալ մարդիկ ենք, չէ՞, այլ կասկածներ չկա։ Ինչի օրինակ, երբ որ պատասխանում են այդ հարցին բազմաթիվ մարդիկ, անգամ ստուգող կառույցները, որ չկա հափշտակում, չկա անարդյունավետ վատնում եւ խախտում բառը կարող է իրավական լինի, չէ՞, որ եթե ես հիմա հրեմ, սա էթիկայի կանոնի խախտում է, բայց խախտում է։ Ինչն է հարգելիներս, որ դուք անպայման ուզում եք, որ ես ամենավատը լինեմ կամ հանրային հեռուստաընկերություն, ինչու եք ուզում, որ դա ամենալավը լինեք։ Հրաշալի է, ես դες պատասխանում եմ, 2 միլիարդի անարդյունավետ վատնում, անարդյունավետ ծախսում, անարդյունավետ որևէ բան չի արվել, արվել է հետևյալը։ Նորից ձեզ բացատրեցին ֆինանսների նախարարը, իր օրինակով բացատրեմ, տեսեք, տարիներ շարունակ ձևակերպում է տեղի ունեցել, օրինակ բյուջեի մեջ այսպիսի տեղ կա, գրենական պիտույքների եւ հագուստի, դեպես է կոչվում այդ տողը բյուջեում, ես հագուստի տողը, որ բեմական եւ այլնի, ուրիշ տեղ եմ գրել, այս մի դեպք։ Երկրորդ դեպքը, հանրային հեռուստաընկերությունը եկող տարվա բյուջեի համար արդեն բյուջեն ներկայացրել է կատարողական, ինչ պիտի անի։ Այս արանքում, այ հենց հիմա մեր մոտ մի կամերա է շարքից դուրս եկել, ես այդ շարքից դուրս եկած կամերայի համար դեռ բյուջե չէի գրել։ Առաջ, երբ որ շարքից դուրս էր գալիս տեխնիկան եւ այլ, ես այս գումարի սահմանում, որը առկա է, կա 5 դրամ,
այս գումարը նախատեսված էր կամերայի համար, 5 դրամը, որը որ արկա է, անհրաժեշտ է, ասենք ձայնային վահանակի համար, ես այս 5 դրամը օգտագործում էի ձայնային վահանակ գնելու համար, հաջորդ ամիս համակարգիչ գնելու համար, որտեղ ամիսներով բաժանված է։ Ես հետո իմացա, որ պետք էր անպայման յուրաքանչյուր այդ կարգի տող ֆինանսների նախարարությանը տեղյակ տողի փոփոխությունը հետո անել։ Հիմա ես տողերի փոփոխությունները անելուց միշտ տեղեկացրել եմ իմ ղեկավար մարմնին, խորհրդին, գրավոր բոլոր համաձայնություններով։ Բայց եւ այդ ամեն ինչը գնացել է նաեւ ֆինանսների նախարարություն։ Մենք ընթացքում տարիների այդպիսի դիտողություններ չենք ստացել։ Բայց այս անգամ պարզ է դարձել, որ այդպիսի դիտողությունները կան եւ արկա են։ Բոլոր այդ կարգի դիտողությունները ուղղվել են, բոլորը բացարձակապես։ Ինչ վերաբերում է 183 մասին, 183-ին։ Լավ, ժպտում նկարելու համար։ Շնորհակալություն։ 183 միլիոնը եթե վերադարձվել պետական բյուջե։ Կան էլի հարցեր։ Ոչ լրատվականի մասով։ Սիրելիս, ինչ ըստ ձեզ ինչու է այսպես շրջանառության մեջ մտել ՀՄԵԿ-ի Հայաստան, հա, այդ խոսքերը, եւ դուք ՀՄԵԿ-ի Հայաստան ասելով ինչ եք հասկանում։ Ես անկեղծ ասած չգիտեմ, որ այդպիսի շրջանառություն կա, եւ ես գիտեմ, որ ես, որը իր կյանքի տարիների բազմաթիվ ընթացքներում հնարավորություն է ունեցել ամենատարբեր տեղերում, երկրներում ապրել, աշխատել, առաջարկներ ստանալու, դեռ ապրում է Հայաստանի Հանրապետությունում, Երջանիկ Էդրյանից շատ սիրում է իր երկիրը եւ ապրում է այստեղ։ Չգիտեմ այդ ինչ արտահայտությունը, անկեղծ ասած։ Շնորհակալություն բոլորին։ Մի փոքր հարց առանձին։